Թողեցին եւ գնացին։ Այս ամեն ինչը միթե ես պիտի որակեմ որպես քաղաքական գործողություն, որը այսօր իրականացվել է կամ արշավի շարունակություն, որ իրականացվել է շարունակում է իրականացնել Արցախի ներկայացության նկատմամբ։ Եվ կարծում եմ բոլորդ էլ հասկանում եք, որ ամենևին պատահական չէ, որ Արցախյան հանրապետության սահմանադրության օրվան նվիրված եւ արցախցիների հուզող ու վերադարձի հարցի հետ կապված կազմակերպված խորհրդանական լսումների անմիջապես հաջորդ օրը ներկայացուցում ժամը 12:00-ից սկսում եւ 16:10-ը ավարտվում է խոզարկություն քննչական գործողությունը, որի արդյունքները կարծում եմ բոլորիդ համար տեսանելի են։ Պարոն Երիցյան, կներեք նոր եկա ես, կասեք ինչ են առգրավել։ Ոչինչ։ Համակարգիչների մասն էր խոսում։ Խոսքը եթե այս սեյֆին է վերաբերվում, ոչինչ։ Մնացածը ինչ արգրավել են, ես կարծում եմ դրանք բարույթի համար որևէ էական նշանակություն ունենալ չեն կարող, որովհետև արգրաված ապրանքները թե որքանով են վերաբերելի կամ նյութերը որքանով են վերաբերելի կոնկրետ այս գործողությանը, կոնկրետ դատարանի կողմից թույլատրված արգրավող նյութերին։ Դա դեռ պետք է պարզվի։ Մենք ամեն դեպքում զգուշացել ենք, որ այն նյութերը, որոնք դուք արգրավում եք, վերաբերելի չեն, որովհետև մենք տիրապետում ենք դրանց տվանդակության, օրինակ համակարգչեր կորս կավառակները, մենք տիրապետում ենք, որ այդտեղ արկա ինֆորմացիան վերաբերելի չէ։ Վերաբերելի չէ կոնկրետ այն բարույթին, որի շրջանակներում այսօր իրականացվել է խոզարկությունը եւ որը դատան թույլատրել է։ Դե նրանք տարել են, որպեսզի պարզեն վերաբերելի է թե վերաբերելի չէ։ Ես մեկ անգամ ասել, մեկ անգամ եւս ասում եմ։ Եկել են այնպիսի բովանդակության փաստաթղթերի հետևից, որոնք ըստ էության իրենից ներկայացնում են, չգիտեմ, ինչ-որ գործարքների վերաբերյալ տեղեկություններ, տնտեսական շարժի վերաբերյալ տեղեկություններ, բայց Արցախյան հանրապետության ներկայացության շենքում արկա են օրինակ ես նշեցի, քննիչները հայտնաբերել են զոհված անձանց վերաբերյալ տվյալները, հատուկ ծառայողների, ովքեր պատերազմական գործողությունների մասնակցել եւ վիրավորվել կամ զոհվել են այդ տվյալները, մշակութային արժեքների վերաբերյալ տվյալները, տարբեր գրքեր նվիրված Արցախյան պատերազմին, տարբեր մտահղացումներ կապված արցախցիների վերադարձի հետ։ Այսպիսի փաստաթղթեր կային այստեղ եւ ներկայացության շենքում ի սկզբանե բարձր որ այդպիսի փաստաթղթեր կան։ Կրկնում եմ, այն բարույթը հիմա չեմ բովանդակելու ինչպիսի բարույթի շրջանակներում է, արդեն խոսում եմ դրա մասին։ Այն բարույթը, որի շրջանակներում այսօր պետք է խոզարկություն իրականացնել, անտրամաբանական է, որ Արցախ հանրապետության ներկայացության շենքում այդպիսի փաստաթղթեր իսկ հնարավոր է նոր բարույթներ տեսնենք այսօր արգրաված գործերը, որտեղ դուք էլ մտավախություն հայտնեցիք, որ ոչ միայն հնարավոր է նոր բարույթներ տեսնենք, այլ նաև հնարավոր է, որ սրանք ներկայացնեն որպես ճակերտավոր իրավական գործողություններ, որոնք իրականացում են այլ քաղաքական հետապնդումների համատեղ։ Որ քաղաքական հետապնդումների համար դուք Սամվել Կարապետյանի անունն եք նշել, այսօր այդ դրա մասին է խոսքը։ Այս պայդրությամբ ես խրտում եմ գրավոր զգուշացվել եմ նախաքննական ինձ հայտնի դարձած տվյալները չհրապարակելու մասին։ Արդեն այդ բովանդակությամբ հայտարարությունները ես կատարել եմ։ Ինչ վարույթի շրջանակներում, ինչ փաստական տվյալների հիմք ընդունելով է դատարանը կայացրել նման որոշում եւ ինչ վարույթի շրջանակներում են փորձել այս ամեն ինչը օգտագործել։ Փորձել, բայց այդ փորձը չի Բայց դա հաջողվել։ ընդհանրապես գնահատական դուք պետք է հնչեցնեք, այո կամ ոչ, Սամվել Կարապետյանին առնչվող։ Կարելի է ես ձեր խոսքը մեջ բերեմ, դուք ասել եք, որ ըստ ինձ հասանելի դարձած տեղեկությունների հարցաքննվել է Արշին բանկ ընկերության տնօրենը եւ դատարանը իր որոշման հիմքում դրել է Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը։ Այ խնդրում եմ մի փոքր կասեք, սա ինչ է նշանակում։ Հետևությունը դուք պետք է կատարեք, ինչ վարույթի շրջանակներում են փորձել։ Ոչ, ընդհանրապես դա բացառեք, Սամվել Կարապետյանի մասով օրինակ կարող էին այստեղ գալ եւ փնտրել, չգիտեմ, Ստեփանակերտի այդ հանրապետական հիվանդանոցի համար ինչ գործողություններ է ինքը ձեռնարկել, ինչպիսի գործողություններով է օժանդակված եղել այդ ամենը եւ ինչու են այդ ամենը արել արցախցիների համար։ Սամվել Կարապետյանի վերաբերյալ բացի բարեգործական փաստաթղթերից ոչ մի բարեգործական գործողությունների վերաբերելի փաստաթղթերից ոչինչ այստեղից չեն կարող գտնել։ Այնուամենայնիվ, հիմքում ի թիվս այլոց դրված է նաեւ այդ հանգամանքը, ես դա եմ ասել։ Հիմա դրանից ըստ իս կարելի է հետեւություն կատարել, որ փորձել են նաեւ այստեղից ինչ որ չգիտեմ, այնպիսի բան հայտնաբերել, որ կարող են օգտագործել այդ բարույթի շրջանակներում։ Սա մեկ եւ երկրորդ երեկվա խորհրդարանական լսումների ընթացքում հուսաբանված այդ տեղեկությունները կամ հայտարարությունները, որոնք կատարվել են մեր ներկայացուցիչների կողմից, ավելի քան ակնհայտ է, որ դուրեկան չէին Հայաստանի Հանրապետությունում ներկայումս իշխանություն խաղացող Պարոն Երիցյան, Կարմիր տոպրակովին ջարգրավեցին եւ տարան։ Չեմ կարող այդ տեղեկությունները հրապարակել։ Էական ինչ որ, բայց էական կրկնում եմ Արցախյան հանրապետության ներկայացության շենքում չկան եւ չեն կարող լինել որևէ քրեական բարույթի համար հետաքրքրություն ներկայացնող որևէ տվյալներ։ Կարող է լինել բացառապես Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ սանձազերծված
պատերազմի արդյունքում այդ հանցագործության համատեքստում վերաբերելի փաստաթղթեր։ Ինչքան զոհ ենք ունեցել, ինչ հետևանքներ է առաջացել այդ ռազմական ագրեսիան մեր նկատմամբ եւ այլն։ Բայց եթե խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության կամ Արցախի Հանրապետության տարածքում կատարված որևէ ենթադրյալ ոչ իրավաչափ գործողության, Արցախի Հանրապետության ներկայացության շենքում նման փաստաթղթեր չկան եւ չեն կարող լինել։ Բացի քննիչներից, այսինքն քննչական կոմիտեի աշխատակիցներից եւ նաեւ ներքին գործերի նախարարության ավելի շատ կայացարողներից այլ կառույցից իրավապահ կառույցից ԱԱՑ-ի մասին։ Ոչ, չկան։ ԱԱՑ-ն է շենքով ուրիշ եղանակով զբաղվում, ուսումնասիրություններ է իրականացրել, գլխավոր դատախազությանը զեկուցագիր է ներկայացրել եւ գլխավոր դատախազությունը այդ զեկուցագրի իման վրա հայցով դիմել է դատարան, գործը մակագրվել է, գործը ստացել է վարչական դատարանի նորանշանակ նախագահը, ով էլ որ որոշել է առանց Արցախի Հանրապետության կարծիքը լսելու 2026 թվականի մարտին հրապարակել Արցախի Հանրապետությանը սեփականազրկելու վճիռը։